Մենք հույս էլ չունենք, որ երբևիցե գոնե խմելու ջրի հարցը կլուծվի։ Ես հիմա կտանեմ ձեզ մեր կուխնին, որ տենաք կարող ա փախնեք, որովհետև ջուր չկա, մի շաբաթից ավել ա, խմելու ջուր չկա, որ իմ լվացքի մեքենան աշխատի։ Մենք այն գետի ջրից ենք օգտվում։ Խմում եք։ Հա, գետի ջրից, հիմա եթե ջուր չունեն, գետից։ Բերում եք խմում։ Այո, Սիսիանի համայնքապետարանն էլ ա տեղյակ, Սյունիքի մարզպետն էլ ա տեղյակ, մեր համայնքի ղեկավարն էլ ա տեղյակ, ջուր չկա, ով չի իմանում։ Զուգարանի կանալիզացիայի ջրերը, ոչխարները ջրի մեջով նետում են, խմում են կովերը, կեղտաջուր ա այդ մավիրը, ասկի դրանով ձեռ չես լվանում, բայց մենք սաղ ձմեռ էս ջրից խմում ենք, սաղ ձմեռ, իմ 8 երեխեն առկա էս ջրից խմում ա, ու մի համայնքի բնակիչ չի կարասի, էդ երեխեն էս ջրից չի խմում, ես աման չեմ լվանում, ես շոր չեմ լվանում էս ջրով։ Ջրից թունավորվել էին դպրոցում։ Մեր դպրոցի տնօրենն էլ ա տեղյակ, հիվանդանոցն էլ ա Սիսիանի տեղյակ։